Լույս ջան։ Վայ, Լույս երեխեք ջան, ամուր ֆոտորներ ջան։ Մենք ոտի ենք վռազում, որ հասցնենք գնանք աշխատանքի։ Ես ոնց նկարում եմ մեզ։ Մի քիչ բարձր ենք եկել։ Մեր մոտ եղանակները չի կարգավորվում, որ ամեն ինչ լավ լինի։ Դրա համար մենք էլ այսպես դեմքերով ենք, բայց հույս ունենք, որ շուտ կլավանա եղանակը, մեր դեմքերն էլ հետները կլավանա։ Այսօր գնանք աշխատանքի, աշխատանքից հետո կիրակյա, ինչպես ոնց որ ասել էինք, պերաշկի չի, հայրեն։ В общем, պերաշկի փարթի երեխեք ջան։ Թազանուն է որոշել, կարտոշկա բուրգերի։ Սերաժը որոշել։ Հա, այսօր դրա փարթին ենք, всё։ Ես մի քիչ շուտ կգնամ սանիկներիս տուն, Սերաժը հետո կմիանա մեզ։ Աշխատանքի վայրում նկարահանումներ չի լինի։ Չի լինի անել, մեր աշխատանքը նենց է, երեխեք ջան, որ գիտեք, մնացածը ամեն ինչ լավ կլինի։ Մյուս մնացած տեղերում նկարահանումներ կանենք։ Հելան կյանք ջան, դե քեզ բարի ճանապարհ, քեզ հաջող, ու մենք գնացինք։ Всё, Հելան կյանք, ուշացանք։ Երկուսից հետո, դե Հելան։ Դե հաց մաց կուտեք, հաց մաց կդնեք։ Всё։ Հելան ժողովուրդ ջան։ Wow! Yes! Դե ինչ։ Երեխեք ջան, մենք գնացինք աշխատանքի։ Մեզ լավ աշխատանքային օր, ձեզ էլ լավ հանգստյան օր։ Այո։ Որովհետև մեր օրերը շատ խառն է։ Դուք հանգստանում եք, մենք ենք աշխատում, այսինքն ես։ Ես հանգստանում եմ, դուք եք աշխատում։ Դե մեր մոտ տենց է։ Ասել էինք, հիմա նորից կասենք, որ իմանաք ինչի ենք շաբաթ կիրակի օրերով մենք աշխատանքի գնում, որովհետև շաբաթ կիրակի օրերը մեր աշխատողները, այլ շուտ մեր օգնականները հանգստանում են։ Հերթով օրը մեկ մի օր հանգստանում է։ Մենք աշխատում ենք համ մեր տեղը, համ իրանց տեղը, դուրս է գալի, որ մի 10 ժամ աշխատում ենք։ Տես մի ժամ էլ կորցնում ենք ճանապարհներին գնալ գալու համար։ Նենց որ դրա համար սենց մեր մոտ խառն է։ Շաբաթ կիրակի օրերը մենք միշտ աշխատանքի մեջ ենք։ Իսկ եթե շաբաթ կիրակի օրերը հանգստանալու տեղն ենք, ուրեմն նշանակում է կամ մենք Հայաստանում ենք, կամ էլ երկրից դուրս ենք։ Որովհետև եթե մենք Իսպանիայի ներսում ենք, մենք շաբաթ կիրակի չենք հանգստանում։ Մեր շաբաթ կիրակի օրերը, հանգստյան օրերը, ամբողջ շաբաթ աշխատանքային օրերն են, ամբողջ շաբաթն է։ Բայց քանի որ մենք աշխատող, մեր մի աշխատողը գնացել է, երեկ եմ խոսացել, ամեն ինչ նորմալ է, արդեն աշխատանքի է անցել, բժիշկը, հա։ Մոլոդեց խոսել։ Մի հոգի պակասում է, համ էլ սեզոնը նենց սեզոն է, որ դան բանա, շարժ չկա։ Որոշեցինք, որ այս ամիս էլ յոլլա տանենք մենք, որ այդ արանքում մի հատ աշխատող գտնենք մշտական հա, ամառվա համար, որ հետագայում ավելի լավ լինի։ Ու տենց։ Հա։ Աշխատանքի վայրն էլ որ գնում ենք, խո չենք կանգնում, անընդհատ աշխատում ենք, հնարավոր չի, որ կամերան վերցնես ձեռքդ ու նկարես, հետո մարդիկ են մտնում են, հելնում են։ Իրավունք չունենք նկարենք երեխ։ Իրավունքը, դե ոնց ենք մենք մտնում ուրիշ խանութներ նկարում դուրս գալի, բայց դե Դրա համար էլ խանութ կա չեն թողում, կյանք։ Դե հա։ Ասում եմ, ոնց ենք, թաքուն ենք նկարում։ Դե թաքուն ենք նկարում, բայց բոլոր տեղերն էլ թաքուն ենք նկարում։ Նենց չի, որ խոսքի կանգնացնեն, ասեն, «Դավայ, ինչ նկարել եք, ջնջեք»։ Չէ, դե չեն անում, բայց դե ասում են, որ իրավունք չունես։ Մեր մոտ գիշերը դիսկ, ոնց են ասում, դիսկոտեկա։ Դիսկոտեկա։ Մեր մոտ գիշերը արդեն մեր կառնավալները որ սկսվել է, երեկո։ Ամեն երեկո դիսկոտեկա է։ Դիսկոտեկա է եղել։ Կապ չունի աշխատանքային օր, չաշխատանքային օր։ Մինչև լույս պարել են ու տժացել են, մեծից փոքր ու խմել են։ Հիմա առավոտը գնում ենք աշխատանքի, մեր գյուղը դատարկություն ա, երեխեք։ Մարդ չկա, սաղ քնած են։ Բացի մեծահասակներից։ Էս խի են սենց Այ գցել։ մոռացա, արա, բենզին մի լցենք, սպասի, ես կմոմ մտնենք։ Հա, ճիշտ է։ Բենզինը լցենք ու արշավենք։ Լիցքավորվեցինք, ճանապարհորդվեցինք։ Կյանք ընդեղ է, հա, դե 4։ Գնացինք։ Եղանակը Գնահատեք մեր եղանակը 9 աստիճան։ 9 աստիճան է։ Հա։ Գոնե այսօր անձրև չկա, հա։ Երեկ սաղորը անձրև է գալու։ Ինչ անձրև։ Այսօր գոնե որ չկա, երեխեքը հավեսով փրփրան, հա։ Թե չէ անձրևը գալիս է, թրջվում են, մրսում են։ Երեկ մեր նորը ոնց հագնվավ, տենց էլ հանվավ։ Ու էլ չհագավ, որտեւ ընկերները ոչ մեկ չեն առել։ Մենակ ինքն էր ոգևորված, առավ, հագավ, նորից հանեց, ընկերներն ասին չեն հագնում։ Կարնավալից հետո բայ չհիվանդանալ են, հիվանդանում երեխեք։ Դուք չեք պատկերացնում։ Որովհետև էս ցուրտ ա, էս ցրտին Կարելի ասել կիսամերկ պարում են այդ ժամը 5-ին հելնում են, գիշերը նոր ժամը 5-ին տուն են գալիս։ Լուսադեմ 5-ին տուն են։ Դուսը հաց են ուտում, դուսը խմում են, Պարում են, պարում են ու տենց բարակ-մարակ շորերով։ Իսկ վերջի օրը, որ արդեն բոլորը դուրս են գալի, այդ պարելով էս ավտոյաթը, պարելով, մարելով, вообще են վատանում։ Անում, անցնում են։ Դե շարքը կարնավալ է, էլի, դե արդեն շորերը բարակ ա, Էդ եմ ամառային։ ասում, կարելի ասել կիսամերկ, որտեվ բարակ շորեր են հագնում, բան են անում ու պարում են այդքան, ինչքան եկա պարում են, չէ՞ կյանք։ Մինչև Հա, հա։ վերևից գալիս են, հասնում են տեղ։ Մոտորապես մի ժամ քաշում է։ Մենակ այդ Մի խումբը որ շարքը որ գա, դուրս գա։ Հա։ Բա դրանից առաջ իրանք մի պատրաստվեն, կանգնեն, շարք կանգնեն եւ այլն, եւ այլն։ Որսորդները հավաքվել են։ Որսորդները հավաքվել են։ Այդքանը մինչև այդ երեխեքը, բան, մեծերը, տատի, պապի, սաղ պարում են հավասար։ Ու խեղճերը կարնավալից հետո հիվանդանում են։ Հա, կյանք, հիմա մենք մեր գյուղը սկսեց երեկ, ուրբաթ, շաբաթ, կիրակի։ Դադար ա տալի, հինգշաբթի օրվանից նորից սկսում է։ Հա, հասկացանք, ընկեր ջան, որովհետև բանը, մեր գյուղի կարնավալը երկու հատ շաբաթ կիրակի է։ Հա։ Մեր մոտ երկար է, բայց Հա։ ուրիշ գյուղերում կարճ է։ Հա, ուրիշ գյուղերում Մի մի երեք օր ա չորս տևում։ օր ա քաշվում։ Երկու օր, բայց Նայած, հա։ դե հա, մեր Սոկոյամոսում աշխատանքի գյուղում 4 օր քաշում է, 4-5 օր քաշում է։ Մի օր անում են բանը, 80-ականների շորեր են հագնում, այդ օրը տենց օր ա, մյուս օրը մի ուրիշ բան ա։ Ինչ է ուզում ասած լինեի, Հա, ամսա վերջ են սկսում, որովհետև բան էր, չեմ ինչ-որ մի բանից հաշվարկ են անում, որ օրերը որ եղավ, այդ օրերն էլ անում են քրիստոնեա։ Չէ, հաստատ չեմ կարող ասեմ, բայց ինչքան հիշում եմ, բանից է, զատիկից են հաշվում։ Այդ 40 օրը պիտի պասը պահեն, իրանք էլ ունեն պաս, բայց չեմ անում են, թե չեն անում։ Որովհետև էլ չենք լսել իսպանացիքից, որ պաս են անում, էլի դրա համար ենք ասում, անում են թե չեն անում։ Օրինակ ես չեմ լսել։ Ունեն եկեղեցականներ, որ եկեղեցի են գնում, այդ աղոթքները, շաբաթական, միսաները, որ գալիս են, գնում են, հա, բա, ով որ գնում է այդ միսաներին պատրաստում է, ներկայա լինում, այդ ժամանակ իրանք էլ այդ պասը անում են։ Պիտի պարտադիր մեծից փոքր, փոքր ժամանակվանից իրանք իրանց երեխեքին սովորացնում են ամեն երեկո միսաներին պարտադիր երեխեքով եթում են։ Ու տենց երեխեքի մեջ մտնում է, որ իրանք պիտի եթան մասնակցեն միսային, նստեն, աղոթք անեն, ու էդի շատ լավ է։ Ինչքան հիշում եմ, տենց է հաշվարկները կառնվում, դրա համար մի քիչ շուտ եղավ։ Ինձ տենց է, ես տենց է իմ հիշողության մեջ, չգիտեմ։ Հա։ Ցուրտ է։ Ցուրտ է, դրա համար էլ բանը, մրսում հիվանդանում են, բայց հլում էր, որ ամսվա վերջեր են գնում փետրվար, մի քիչ տաք էր ելնում։ Մի տարի էլ եղավ, որ անձրև էր անընդհատ գալի, անձրև էր անընդհատ գալի, սաղ բան արեցին, հեչ արեցին, մենակ թողեցին այդ մեծ օրը, էդ էլ մի քանի օր հետ գցեցին, որ եղանակն էր դժվար, կարանային այդ գործողությունը կատարեին։ Որտեղ մարդիկ դրանց վրա լիքը փողեր են ծախսում երեխեքը, լիքը։ Ամեն մի շորը նստում է վրեքները 100 եվրոյից բարձր։ 200, 200 100 եվրոյից բարձր։ Բայց չհաշված որ կարոսաներն է սարքում։ Դե դա լրիվ սիրահարական է, այդ գումարները որ դնում են, իրենց գրպանից են դնում, այդ շորերը կարում են ու հելնում են կառնվալին մասնակցում։ Ամեն տարի պարտադիր նոր շորեր են կարում։ Նույն շորերը չեն էլ հագնում։ Որ մտնում ես իսպանացիքի տները, կարելի ասել ցելի սենյակ, այդ իրանց շորերն է կառնավալների, որ ամեն տարի առել են, պահել են, առել են, պահել են, տեղ էլ չկա էլ։ Ամեն նոր, ամեն տարի մի հատ շոր առնում, բայց վերջում շպրտում ենք եթում է։ Եթում է, որտեղ մյուս տարի չի հագնում։ Հա, բա այդքանը պահենք, ինչ անենք։ Մենա, մեր ջուլին էլ, մենա այն ծիտիկները վերևը, ինչ կայֆավատ են ալնա։ Շավեսի պարում է։ Շատ սիրում եմ։ Հասկացանք։ Արագիլներ են, արագիլներ։ Արագիլներ էին։ Հա, կյանք։ Թե արև ա հայտնվում, բայց էս արևը լավ արև չի։ Այո։ Չէ, կծող արևը, այս արևը անձրև բերող արև ա։ Շատ սիրում եմ։ Ես այս ծառերով ճանապարհ շատ եմ սիրում։ Եվ բա ես ոնց եմ սիրում։ Բայց այսքան տեղն ա, էլի։ Դե դրանից էլ ենք որ կյանք ջան։ Անընդհատ մոռանում եմ։ Արտերից շաստել։ Դեռ այն մեքենայի մեջ ա։ Հա, բա դներ ավտոյի մեջ էլ պետք է չէր երեխաները։ Ինձ թվում ա, այս ակնոցների պատճառով ա, որ ես ակնոցներ եմ կրում, օպտիկական։ Չէ, կյանք, մի արդեն։ Ես էլ եմ դնում ակնոց։ Քեզի բժիշկներն են ասել, որ պիտի օգտագործես աչքերի համար։ Հա։ Իսկ ես օգտագործում եմ, որ հանկարծակի արևը չխանգարի տեսքից։ Հա։ Չծագի աչքս։ Ավելավ արևը ծագի, քան թե քյոռի ակնոց դնեմ։ Իմ մոտ երեխեք ջան, երեխա ժամանակվանից պրոբլեմ տվեց։ Արևը հենց էլ ամառը աչքերիս մեջը արուն էր լցվում, ազանոթները սկսում էր, ոնց են ասում, տրաքել։ Իմն էլ այլ է, բայց դեռ մեն են կաթացրել։ Դեղ կաթացրեց մեր բժիշկ հարևան ունեինք, ինքը դեղ էր նշանակեց, կաթացրեցին, բայց ասեց դու մշտական պիտի արևային ակնոց կրես, որտեղ քո մազանոթները շաբաթ էլ մնացել եմ, հա։ Դրա համար ես ստիպված դնում եմ, ճիշտ ասում Սերժը։ Բայց ես չի թվում, որ դրանից մուշտ լինեմ։ Խի չհարցրեցիր խոսեին մինչև էտալը։ Եկել այդպես։ Դե լավ, ժողովուրդ ջան, կհանդիպենք ընթացքում, որտեղ որ կլինի։ Քրիստինեն կգնա իր կամերայով այնտեղ կնկարի, Այո։ Հետո կկպցնենք։ Հետո Սերժը իր մի նանոյով կմիանա ինձ։ Դե ընթացքում եթե հետաքրքիր բաներ լավ կնկարեմ, եթե չէ, ուրեմն կհանդիպենք սանիկների Բեռաշկի տանը։ փարթի։ Բեռաշկի փարթիի տեղը։ Հələ ֆրատեն ամ։ Նայեք, կարնավալ պետք է թե ինքը։ Փիղա դա, հələ ֆրա։ Փիղա դարը, հələ դրա վիճակը։ Էս ինչ ա։ Դե ինչ ա։ Խաչ անունն ասա։ Ինձ արդեն ժողովուրդը խփում են։ Պրիվետներ, բարեախորժակ ձեզի։ Էսի պերաշկի փարթի չէ, ջանım, էսի ամեն ինչի փարթի ա։ Էսի ամեն ինչի փարթի ա։ Հե։ Լավ ա երևում, լսրան նայ, խորացած նայմա տենա ինչա մեջը։ Ոնց ա ջուրն որ քեսա, որ հաշվի։ Հե։ Էս, հələ բարի, հələ բարի տենա։ Ես էլ եմ պարելու։ Չէ, ես չեմ կարող, արի։ Անի մենք որ պարի որ չամ։ Լավ եմ պարում, դու պարի։ Հələ բարի, ցույց տուր ձևը։ Սխալ ա պարում, չէ՞։ Պարի։ Դե պարի, դե դու լավ չես պարում։ Դու պարի տենա։ Ես եկամ, ժողովուրդ ջան, պերաշկին կերամ, գարը ջուրը վայելեցի, դու վայելեց։ Ուշ է մեկ է, էլի, բայց Քրիստեն հասել է, Էմիլի, շատ հա, հասել է։ հա, սեղանը նկարել եմ, ամենախորժակ եմ ասել ժողովրդին, այս դիցուհիներ հագել էր, Հիմա էլ պարիկ էր որոշեցինք դրել, հաց ուտելուց հետո պարում էր, բան էր անում էր։ լոտո խաղալ։ Հալա ոչինչ, դու վերջում կլինի, Հիմա ես տեսեք կտամ։ ինչ է կատարվում ըստեղ։ Հիմա Արա, տենանք, սա մեսի ժամով է, հիմա տենանք օֆերտա ինչ է։ ա, ինչ չի, երեխեք ջան, Ես էլ կսերվիսը միացնենք։ 300 քանի։ Կասիդ համար կոպեկ է եղել։ Չէ, կասից կոպեկներից գործ չունես, Սերոջ Բան ջան։ ես կոպեկ չունեմ։ Էս ա, նայ։ Ֆինալիսա 3 ժամ է։ Հա, բայց իսկականը ինչքան է։ Էսի իմ կասի փողն է, էսի հավտվում ա։ Արա, Անգել ջան, բայց այսքանը ո՞նց խաղա։ Ինչքան այ չէ։ Ման ջան, հələ սուկ ես դու, ջան։ Ման, Իմի հատով եք ուզում, ոնց եք անում, թե 3 հատով է, ոնց են անում։ Ես շատ Համլետ, մի հատով բաժնել։ հա, Մի հատը 1 եվրո է։ Չեմ անում, չեմ Մի հատը 1 եվրո է, թե 3 հատը 1 եվրո։ 3 հատը 1 եվրոյով, դե Կամ երկու հատ։ Հատը 1 եվրո։ Ամեն մեկից մի-մի հատ տուր խաղան գտենք։ Մի հատ։ Մի անգամից ոնց, մի հատ մարդը, բայց լցնելով, Հա, լցնելով։ բայց Լցնելով? Հա, մի գծով չէ։ Հա, դե վсё։ հա ուրեմն լցնելով համաձայն եմ։ Հա, լցնելով մի հատ, դե վсё։ Բեր ընկեր, հանի ստավկա է։ Դրեք։ Երեխեք խաղում են դուք։ Չէ, հա, իրանք խաղում են, խառնում են իրար հետ։ Չէ, գնացեք։ Սպասի որտե հանեմ դնեմ, վերևը դնեմ, թող վերևից նկարի։ Պետք է ես է։ Եկոր դրենք։ Շուխուր մի արեք։ Շուխուր մի արեք։ Ռեմիկ ջան, այդ ամանը դուր փոխերը լցենք դրա մեջ։ Այն, այնի, այն, հա։ Ես էլ բանն եմ։ Ասողն ես, ապե, դու ասիշն ես։ Ես կասիրն եմ։ Կասիրն ես, թե ասիշն ես։ Լոբին դու։ Մեկը մի Սպասեք, մի քիչ տվեք։ Էսի Սամոն ու Վալյան։ Ման ջան, էսի դիր ընեք, հա։ Էս էլ ախպեր, ես ու Քրիստը։ Всё։ Գեորգին ուրա։ Չէ, գնացել է ծխի գա։ Լսի Գեորգին։ Լսի բան արա, երկուս էլ դու գցի, դու Գեորգին գցի, մի Հա, էլի։ Էս էլ ես ու Թեմինը։ Էդ էլ ես, իրան ասում ես մենակ։ Հետո պարտը հաշվի կասեմ։ Արի, ջան, նայ, ես այս էլ շան դրեցի։ Շատ չի չոքի։ Վերջինն է, վերջում էլ մարդը 10 եվրո։ Խաղում ենք ու всё։ Որ Չէ, Սամոն չէ։ ժամ արվի, Սերոժն էլ Էլ ավտո։ մի ասա, իսկականից ասա։ Իսկականից ասա։ Ես ժամ ապե։ Ես մի Մեկ, բան երկու, պիտի երեք, չորս, հինգ։ Ես այդպես բաների մեջ բախ չուտեմ, տանեմ Ես կմնա Սերոժին վրես։ ասում եմ ավտո ար։ Կամաց, կամաց։ Անեք, էսքան լոբին ավել է։ Հա, բայց ես 1000 եվրանոց ժամ եմ ուզում։ 15 հատ եկալ է գերիկա։ Քոնը դրել է։ Դրել է։ Ասա։ Հե։ Քանի Գեորգին չի դրել, չէ՞։ Հեսա հեսա։ Ոչ, սրանից չունեմ։ Հիմի դու ուր ես։ Չէ, ես սրանից չունեմ, քանի ես դնեմ։ Եկալ իմ նայեցի մի դրես ջեբը հետի։ Նույն է մեդիա տունը, դե զանգես։ Այ մի հատ ես այ կոնե տոն մեկ ալ ջեբը։ 10, 15 հատ, ախպեր։ Ախպեր, կոն ուր աս, դրա 4 եվրո։ Համբերի։ 15։ Մամա Գեորգին է 2 եվրո։ Էքան է վերցի, դե։ Դու չեք խաղամ երեխեք։ Ուզում են խաղամ, բայց Կանի ես էսի դնեմ ջեբը, թե չկտանես։ Չէ, չի խաղում։ Տանեք եղեք։ Երկու։ Օրինակ անգամ խառնում ենք, Դրի դու քո 2 եվրո։ Ես ախպեր 1, Արեք նստեք, Բալա ջան։ 4, Ես այս անգամ ձեզի ամեն մեկը թող մի հատ Ես էլի 10 արեմ։ Ես 10 հատ 2 եվրանոց պիտի ունենայի։ 2, 4, 6, Սամո ջան, ախպեր։ 7, Էսի 8, 8, Մի հատ ընդ 9, 9, էսի 10։ Արել ես այդ 15 հատ է, չէ՞։ Ես չեմ ջոկը մի ճակատանը, բայց բանից լուսականը Քրիստինեն ես հատ չեմ 2 դնում։ եվրո։ Ան, ան քո 2 եվրո։ Հա, ընկեր, էս ուրիշ 2 եվրո, դրա համար։ Всё։ Աղջիկի Սամոյին է։ Ալավը մի հատ տունը շինք։ 1000 եվրո քեզ պարտքեր եմ դե Ուր է դիթող Վերջ, ովքեր պարտքերը տալիս է։ Վերջին է, Դիր, 2 եվրո դիր, всё չէ, էլ թռա որ Ինչքան փող ա ոստե։ 8 եվրո, 8։ Ա, էլի ավելցրեք, քիչ է։ Հալա, 8 եվրո հիմա Մի ներվայնացա, Այս երկու հատ տվեք, մի հատ էլ տվեք։ Հատ էլ Հենց էլ մի հատ։ Լավ, մի քիչ շնորհքով մանրքով։ Դե չդժվարացնեք։ Ասա։ Արագ ասում։ Սաղ ենք, սաղ պիտի շարենք։ Իրաս, ինաչել։ 19, 27, Ոչ։ 67, Вообще։ 7, Ախպեր։ 81, 85, 52, երկու հատ ունես, դի։ Այս դու երկու հատ ունես խաղա։ 22, հա, Պտալով շարում։ 46, Իհարկե։ 89, դեռ ես դժվար է դնել, 44, Սպասում եմ, աբե։ 56 ես։ Ոնց է սպասում, ոնց է սպասում։ Քո սաղ պիտի շարես։ Արի սաղ շարենք։ Հետո չի։ Վերջինը ինչ է, շուխուրն արես չջոկում։ 76, 36, Սպաս, չէ, չէ։ Հերիք ա խաբես, 63, տղատ կլինի, Այ հիմա ես սպասում եմ։ 20, հաստա՞։ Հա, 68-ին եմ սպասում։ 24-ը ասեցի, լավ, Չհանես 68։ Իրա, խելոք մնա, է։ Չհանես։ Ինչը։ 68 չհանես։ Գյորգին էլ ունի։ Հատ-հատ եմ հանում, այդ ճար չկա, 53, 4, Այս երկուսու Սերոժը սպասում եմ, հա։ 59։ 4, 59։ 77, ես ծնվեցի։ Այ հիմի ես կտանեմ։ 68։ Տարան։ Սերոժա։ Այ, որ։ Չէ, ինքը։ Всё, ով Գնացինք։ 16-ս գնաց։ Սպասելի դեռ պորտմանը։ Մի ջան, շահացը դնում են տեղը, պորտմանը, պահի, պահի։ Լավ խառն եմ ատել։ Պահի, պահի։ Նա մոխրամա բերեք, ես արդեն Չէ, յա, մի խիլավ չէ։ Դե ես ուրեմն կես համ կուխնին բաց։ Միկրոֆոնը խնդրից է։ Հեռախոսը տա, դրիք մեկը։ Միկրոֆոնը վեր։ Յա, կյանքի կենտրոնացի մի հատ։ Չէ, խաղը, կազինոյի որ խաղում ենք, ծախում ենք։ 72 դիր քիչ խոսա։ Քանի դնեմ։ 47։ 72, 47 չունեմ։ 7։ Ես ես զգում եմ, որ պիտի ես կրեմ։ 6։ Ես զգում եմ։ 73։ Դուք չեք զգում, որ դու փոս 23։ Ես вообще Ամեն ինչ հնարավոր է։ 65։ 65, ահա լավ։ 51։ 5։ Ահա իմ գնահատականն էլ է լավ։ 26։ 25։ Չէ, 40, 30, 50։ 33։ 43։ Ահա, որ սա 46 ասե։ 33։ 67։ 67։ Всё, ես պրծա։ Բայց ես սպասում։ Ասեց։ Գեորգին էր սպասեմ։ Չէ, չես պրծել, 53 կա, անդե 70։ Ինչ 53 կա։ Անդե 30 քանի սա լավ չի երևում, այդպես էլ կա։ Մի րոպե ստուգում ենք։ Ստուգեք իրա քարերը կտենան, կտե ինչ ա։ 62-ը։ Կարայքյան, կար հանգիստ մի Հելը լավ, 62 տալիս, Սամոջան, դե իմ օրիներից, ոչինչ։ Մեկը դնել բա չէ։ Հա, տենց էլ բան կլինի, հա։ Ասեմ քո տեղը։ Հələ լոտոյի քարերը տուր, այ։ Вообще ես կանի ես ժեխուզ դիվիլ է Պրոստը 50 կոպեկ է պակասում, նո, 50 կոպեկ է։ Շատ է կանել։ Կեսի ես։ Դեր 50 Ես իմ 1 ու 10, ես իմ 10 սենտիմետր հետ եմ։ Հա, ես էլ Ինչքան ժեխ են դնել։ Քո Տուր ախտը, տուր բացը կանչենք։ Հա, ասում ես։ Հələ մի հատ քարտ ունեմ դուք, էլի։ Արա նոբին գլորվում է։ Ա, Սերոջ, ինչքան է Սենց էլ խուզվել, խուզվել կլներ, որ ես խուզվում ասում։ Դու ժամը դառնես։ Ես պերաշին քանիս մոս պերաշին։ Հա։ Կոֆե, թանգանոց կոֆե, թանգանոց կոֆեն էլ խմել էինք, բայց թանգանոց Հարգելիներս պատրաստ եք։ Գնացինք, Հա, մենք էլ 5 դրինք, 5 տարան։ Հա, Հələ Ասում եմ 37, Գործի մեջ։ 37։ Չունեմ ինչ է։ 40, 53, Իհարկե, հա։ Ես ինչ վատ ես անում, արա։ Դնում են ու էլ չունե չեմ դրել։ 13, Вообще լավ չի անում։ 79, Սերոջ, ես ինչ արում եմ։ 10, Խառնի։ 50, լավ խառել եմ։ 76, 26, 29, ես հասցնեմ իմը դնեմ։ 30, Մարդը ճարում է թվում, 20, 30, 75, ով պրծավ։ Ոչ մեկ։ 81, ոչ մեկ։ 56, 61, 57, Ես սպասում եմ։ ճիշտ ես Ես ասում։ կտամ շուռ կգա։ Ինչի՞։ Ես 74։ Ա, եթե հանկարծ 27 ելավ, ես էլ 80։ 99, Է, 66։ 66։ Հա։ ինչ է սպասում սա? 74։ Հա, 77, վախտել եմ։ 39, Հա։ 63, Մի հատ տուր էլի, մի հատ 90, 3 400 անոց պրեմիոներ։ Դե մի հատ էլ ասա 28։ 7, Ես կրիմ։ Յո։ Բայց ինչ ես ասել, ասի։ Հա, բայց Սամոնը ասել է։ Չէ, այն եկա ասել է։ Սենց էլ բան կլինի, արա էլի մի հատ։ Բայց էդի ինքն ա տարել, ես չեմ տալ։ Ասա։ Չէ, կյանք հեսա։ Մեզ ավտո է։ Ասի չէ, սկզբից սխալվել է, ասեմ։ 31 ապրել։ Հալա ոչ։ 31։ 31, բալե, գնաց։ Բարձրաձայն ասա, Գյորգի ջան։ Մտքի մեջ մի ասա։ 49։ Եա, կրիս։ 20։ 13, Սպասում եմ այ։ Ես էլ եմ։ ես էլ եմ սպասում։ Քցի մեջը։ Հա, երկուսով սպասում։ Ես էլ եմ սպասում։ Քցի մեջը, քցի ձեռքը։ Ահա։ Ես էլ եմ։ Ասել մի չան։ Էսի հմի 67-ն է, նայեք։ Վալյան էլ ա 67-ով պրծել եմ։ Իզու մի Ո՞լ է 67-ը։ 67-ով պրծել։ 67-ը կորցրա։ 53։ Ես տարա։ Էս 5 սենտիմն էլ ոտք է։ Ես պիտի ասեմ։ Հա, սա մը տղա, ես էլ լավ չես ասում, չէ, ոտը ջարդել։ Հա չի հələ։ Ախպեր ոտը չէ ջարդում, սա Ախպեր ոտը ջարդած արդեն։ Թևն է ջարդած։ Հա, ոտը ցավում է, լավ է։ Արդեն ջարդված է։ Էս սևերի մեջ ավելի շատ։ 15 եվրո տուր, ես ասեմ դու կրես։ Էլի երկու անգամ։ Ծխեմ սաղ կտանեմ։ Ծխել չի կարելի։ Եթե թարեխել ձևը Ոյ։ Ա, Վալյա, կենտրոնացեք։ Ապա լոբիների տիրություն արա։ 24, Հա։ 10։ Կանի բադատ հեսա քո քարը։ Սա մոտ ոտերը ջարդը բացել է։ Կամ ես պիտի կարեմ կամ դու Հա, երկու ախո սալական ասենք։ 70։ 80։ Այդ սպասում եմ լցրա Հա, մեջ է։ ներո։ Կարող ինքդ մեջ էլ ուներ։ Կարող եմ, Չէ, որ չէ, ինձ չէ, սպասեմ։ Ձեռս է, դե նատուրի, եթե ձեռս չէ, Հա, քցի։ 30-ը։ Հա։ Գյորգ, Հա, ես հասկացա։ Շուխուր չանեին, ոչ մեկս էլ չէի։ ինչ ես անում։ 28։ Այ ես, այ ես, այ լավ է, լավ է։ 67։ 87։ Կարիմ։ Փիս է սովորել դու։ Երկու հատ դրել այ մեկը կպնում Հա։ Մեր Կրել եմ։ Ալի։ Գրել եմ։ Կլավ ես կրել ես։ Լավ կրի։ Ախմ առաջ կսպասում էի։ 88։ Չկա։ Կալը քույսերն էլ չէ լավ։ Իմ դե 70, 43, կրել եմ, Կրել եմ։ 67, Հա, ես էլ կրել եմ։ 44, 30։ Ձեռս է, հա։ Հա, 75-ը հելել է, ես եմ ուրեմն կրել առաջինի Գյորգի։ Լավ է, Գյորգի։ Հա, դե, լավ, հա։ Շատ իրեն։ Էս, էս, էս Սամոն 30 այ սենց արի պահել է։ Մատի չի ես Ոնց, բան։ Սենց անում էր ու ասում էր։ Հա, 3 եվրո։ Վերջը ոտը ջարդել ես։ Ամենը իրեն եմ նայում, Արի դուրը բաց։ 2, 4, 6։ 5-ը դրի երկուսը։ Հələ մի չենք, հա։ Որո ես արդեն Վեցը 10 քանի եվրո կրված է։ Չէ։ Մեկ եք ամենաշատը կրված։ Մեզ հատ խուզվել ես այսօր, էլի։ Հա։ Մենք ինչքան ենք 10 առավոտից։ 2 հատ 10-նոց է մեկ էլ Հələ 2 հատ 10-նոց ա դրել ջեբը։ 2 հատ 10-նոց է մեկ 5 2 հատ 10-նոց է մեկ էլ 5 եվրո։ Արա, բա որ 100 կրվեիք, 50 10-ից էիք ուզում Հա։ տալեիք։ Էնջինե պրծա։ Արեք փոխենք 5 եվրո։ Եղավ քեզի։ Ախպեր բերեք 5 եվրոյից։ Չէ, Օ, չէ, 5 եվրո։ Տվա բարի, 5 եվրո։ ես կրվել եմ։ Երեխան բոկադի է բորջ ունի։ Հա, всё, գնաց։ Օրս արել։ Ա, Արմին ջան, ա։ Ա, Արմին։ Լավ, այ, դրամներս էլ լավ։ Արմին ջան, Արմին դեռ կտա, Всё, այսքանով պրծանք։ Այնքան փող ջեբ կա։ Սա ջեբերս Լեզուն կպավ, հա։ Բա ի՞նչ կանի, ո՞վ կանի լեզու, Կհանդիպենք մենք տանը, մենք քիչ կռվանք, թե շատ կռվանք կյանք, Սերաժը չի ասում ինչքան կռվանք։ Իսպանիա։ Գնացինք։ Կարևորը խաղն է, թե կարևորը հաղթանակը։ Կարևորը մասնակցությունն էր։ Ավրես։ Всё, հերանք։ Քանիսն ա որ։ Գնացինք։ 11-ն ա։ Ապա չէ, 11, 12, օй։ Գնացինք, լավ, յա։ Վալուշի շուբը։ Հաջող երեխեք ջան, հաջող ձեզ։ Հաջող կյանք։ Գնացինք իմ աղջիկ։ Գնա, վայրան տարա։ Սամո դուր ուրիշ բան եկար։ Սամո դուր ուրիշ բան եկար, վայրան թփված տարա։ Կայք իշ տալեք։ Բուտուլկը եկել ելեք։ Հելանք, լավ, հաջողն է բոլորին։ Всё։ Հաստորեն Վալյան լավ խաղում է, ես Հելանք, լավ, գնացինք, էլի ստեց էլ հաջող մաջող, գնացինք, բարի գիշերներ։ Բարի գիշեր։ Բարի գիշեր, բարի գիշեր։ Ցուրտ ա, ցուրտ։ Կուրկենք քծի հետևը։ Օպ։ Տեղավորվանք։ Ասում ա, գացած։ Էսի խես նկարում են դե նկարի։ Հեսա կնկարենք։ Մենք հասանք մեր գյուղ, Մենք մեր հասանք գյուղավան։ մեր գյուղ, երեխեք ջան։ Կարնավալը, լույսերը, ուզեցանք այդ լույսերը մի հատ նկարենք, եթե ճանապարհները իհարկե բաց լինի։ Հա, ճիշտ է։ Համել, Համել Քրիստինեն բանն համել ասելու։ հասանք երեխեք ջան 5000-ի։ Всё։ Մի հատ էլ սենց 5 ու քո ձեռքը կնել էլ է, բեր սենց կպցնենք դառնա 10, 10, այս սենց կլինի։ Շնորհակալություն բոլորիդ, մենք արդեն 5000 5000 ենք։ հետևորդ ենք, մենք արդեն 5000 Հարազատ մարդկանցով բանակ շրջապատված ենք, ենք։ այո։ Նենց որ երեխեք ջան, այսօր Մենք մեր նոր օրը ճանապարհին լավ ենք նկատեցինք։ վերջացնում։ Նոր հասնում Այո։ ենք գյուղ, ճանապարհին տեսա, որ մենք արդեն դառել ենք 5000 երեխեք ջան։ Շնորհակալ եմ շատ-շատ։ Այո։ Բավականին ծանր օր էր, բավականին Լավ օր էր։ խնդիրներով լի էր, հետո էլ վերջում արդեն ամեն ինչը լավ ամեն է լավ։ ինչ ընկավ իր Դե տեղը։ տեսակ, նստանք լոտո մոտո խաղացինք, բան արեցինք։ Ես Կռվանք։ ահագին ուշացել եմ, ես մի 2 ժամ ուշ եմ գնացել։ Արդեն կերել էին, խմել էին, պրծել էին։ Քա մեր բմբուլները մեր քամուն տվին ժողովուրդ ջան, մեր փողերը տարան, տարան, տարան։ Տնաշեն, մի 10 եվրո կրված ելնես, թե չէ, հա։ Հա, դե դու էլ վրաս բան արիր։ Տարան, տարան, Կատակ էինք տարան։ անում։ Խաղա էլի, խաղում Բաբա, ես, զբաղվեցինք։ գնացինք։ Երևի մի 2 ժամ լոտո ենք խաղացել։ Դե հավես էր աստում, երեխեք սաղս բողոքում էինք, սաղս մի կրվան, կրվան, բայց մեր փողերն հետ ու մեր մնացածին էլ հետ է, ու ասում էին կրվանք, թե ոնց էր, ով էր տանում չէինք իմանում։ Իհարկե ներսը մութ է, լույս ենք վառել, Հա։ բայց ես հեսա հասնենք մենք այդ լույսավորված տեղ էլ կա, լույս տեղ, տեսնեմ կլինի նկարել ստեղ։ Ա, տենց է մտի։ Սենց կարելի է որ մտնել։ Հա։ Հա, դե լավ։ Սենց թեքենք։ Այս պավիլոն, պավիլոն որ ասում ենք, էդե է։ Ուզում եմ սենց թեքեմ, որ ահա, ասել այդ պավիլոնի մուտքն է, բայց չգիտեմ բաց է թե բաց չի։ Ճանապարհը, նայում հələ որ սենց բաց է։ Չէ, առավոտ արդեն երեխեքին մի դասի բերեն։ Նայեք, ինձ սիրուն է, կամաց գնա լույսերերը, որ այ շատ սիրուն են արել։ Իսպաներեն պավիլոն է կոչվում, բայց անցած տարի ենք նկարել։ Մեծ սպորտ զալ է, մեծ։ Այս տարի մեծացեցին, որ ավելի մեծ լինի, Մեծ լինի ոչ թե տարածքը։ կարնավալի համար, այլ ֆուտբոլներ է տեղի ունենում ստեղ, ձեռի ֆուտբոլ է, ես իմ ինչ է, Ամեն լիքը, ինչ լիքը։ գալիս են մրցումներ են անում ստեղ։ Հեսա, հես ավելացած։ Հա, փակ է, ուրեմն այսօր առիթ մարիթ չկա, կիրակի է, հանգստանում են։ Ձյո, լավ, գնա։ Մալադեց մեր պավիլյոնը։ Ստեղ տուալետներն են դրել։ Հա, տուալետ մուալետներն ա սաղ։ Որովհետև այս պարկից են դուրս գալի, կառնավալը գալի մտնում այս պարկի մեջ։ Այնտեղից գալիս են, այսպես դուրս են գալի։ Դուրս են գալի։ Գալիս են այդտեղ ու մի օր կիշտենք երևի թե կնկարենք։ Ու դե սկսում է ամբողջ դիսկոտեկան։ Դիսկոտեկա։ Այդ սպորտ զալում էլի։ Համերգ են դնում։ Եկող շաբաթ ուժեղ դիջեյներ են բերելու։ Հա։ Հա։ Նորոն էդ էր ասում, պապա, արեք սաղվս էդ անարած բարեք, պապա, արեք, պապա, մամա էդ։ Ոչ միտեղ չեք գալի, եկեք եթանք դիսկոտեկա, քա տղա ջան, լավ ես։ Այդ դիսկոտեկա եթալու տեղը ես տունը կքնեմ։ Արդեն մենք մեծացել ենք, մենք դիսկոտեկայի բան չենք, եղավ քեզի։ Հələ տես որ քեզի տանենք դիսկոտեկա, չես հետա վազելով կետաս։ Արես լույսը անջատենք գանք։ Ոստիկանները չկան Ապրես։ Ահա, երեխեք ջան, լավ, կհանդիպենք արդեն հալալով։ Հեն անտեղ էլ է լույսեր, շատ սիրուն անտեղի լույսերը, էլ անտեղ շատ սիրուն։ Դե թեքի սենց գոնե դուրսը կնկարի։ Ինչ էլ հավես են, չի արի, ասում ես, այդքան գունավոր լույսերը փաթաթել են սաղ։ Բա, մի երկու հատ էլ երեկ անձրև էր։ Վառվել բան էր երևի, վառվել էր, ինչ էր, փչացել էր։ Հնարավոր է։ Էս աթոռները որ շարածա, ստեղ նստում է ժյուրին։ Նստում են, չէ, հանդիսատեսն է նստում, ժյուրին այնտեղ խանութի դեմն է նստում։ Ստեղ նստում են ժողովուրդը, որ ոտերները չցավա։ Սաղ փողոցը նստում են, աթոռները անում, դնում, նստում են ժողովուրդը։ Հա։ Տեսած կլինեք։ Չէ, կառնավալ չենք նկարի, որտեվ այդ միակ վիդեոն էր, որ ոչ մեկ չնայեց։ Ոչ մեկին չհետաքրքրեց կառնավալը։ Մենք ենք արդեն դարել ենք իսպանացի ներքո։ Հա։ Բարի գիշեր ասենք։ Բարի գիշեր ասենք մեր հետևորդներին։ Որքանով դուրն այդ եկավ մեր նկարահանած վլոգը։ Մեկ անգամ եւս շնորհակալություն շատ-շատ երեխեք ջան, որ գրանցվում եք, որ նայում եք, խանութ պիտի մտնենք, չմոռանաք։ Հա, չեմ կարող մտնենք, այդտեղ ֆռանք։ Որ նայում եք, որ գրանցվում եք, որ գրում եք։ Ու այսպես շարունակ։ Աստված տա մեր 5000-ը կրկնապատկվի, եռապատկվի։ Այդպես։ Ու չենք երևում, կյանք։ Երևում ենք, մութ է, ես երևում եմ։ Այս լույսը գնում է վրաս, երևում ենք։ Շատ շնորհակալ ենք երեխեք ջան։ Շնորհակալություն, շնորհակալություն բոլորիդ եւ մնաք բարով։ Մնաք բարով, մնաք խաղաղությամբ, բարին ընդ ձեզ, բարի գիշեր։ Adios։ Wow! Yes! Բարի լույս, աշխարհիս ամենահամով հոտով իմ հետևորդներին։ Привет, Մռութ։ Մենք ոնց տեսնում ենք, այսօր միանում ենք ձեզ մեր պադեզից։ Չկա մուտքից։ Վայ, հուզվեցի։ Մի խոսքով, երեխեք ջան, մենք մի քիչ շտապում ենք։ Հիմա գնում ենք մենք մեքենայի սալոն։ Չէ՞։ Մեքենայի սալոն, մեքենա նայելու։ Տեսնենք ինչ կա, որտեվ ասել եմ, որ այնտեղ լավ մեքենա կա։ Հիմա գնանք նայենք, տեսնենք ինչ ենք անում։ Որտեվ ասեցին, այնքան գովեցին, փոխեցին միտքս ավտոյի մարկայի վերաբերյալ։ Գնանք տեսնենք, կստացվի, կստացվի, չէ։ Լիքն են էլի ավտոսալոնները։ Այո։ Չնայած Ռիմիկը երեկ բեսամ զարմացել էր։ Ասում է, հետո բա կարեցի Սերաժին համոզի, որ իր Նիսանից հրաժարվի։ Այդքան ասում է պայքարում էինք, դրա դեմ չքեինք անում։ Ասի, եթանք տենա, գնես չի որ հրաժարվել, հա։ Ես էլ։ Չէ, կտամ երեխոս, հետո Նիսան թող Հա։ եթե տենց կլինի, էլի։ Նես չի որ հրաժարվել ենք, որտեղ մենք մեր Նիսանը շատ ենք սիրում, բայց դե դի փորձ ես։ Հիմա գնանք տեսնենք, ինչ ա, ինչ չի, ձեզ էլ մեր հետ տանում ենք երեխեք, որովհետև դուք ամենտեղ մեր հետ կաք։ Դուք պիտի գաք, պիտի տեսնեք։ Նես չի էլի որ դրա համար մի հատ գնահատեք մեր եղանակը։ Գիշերը նենց անձրև էր գալի, նենց անձրև, ես ասի, հեսա մեր կռիշը փլվելու ա գլխներիս։ Էն էլ վերջ։ Դե լավ, երեխեք ջան, հիմա նստենք ավտոն, ու շարժվենք, որտեղ մեր ժամանակը շատ սուղ է։ Դաշտի գործանը բանը Հայաթի հավաքարարներն այ բերել են իրաց գործիքներն էլ են։ Հա։ Մենք ընկանք ճանապարհ, արդեն գնում ենք։ Մի քիչ առաջ եղանակն էր ասում Քրիստը։ Նայեք։ Իմաստը նայեք։ Հա։ Սա ծերանոցն է։ Հենց ծերանակ բերել են մեզի շպրտեց դե։ Աստված ոչ անի։ Ամեն դուք որոշել եք, որ մեր համար հատուկ սարքեք։ Եղանակը вообще չես կարա գուշակես հաջորդ վայրկյանին ինչա լինելու։ Ինչա լինելու ու դու ինչ ես հագնելու։ Այ այդ ամենաբանը։ Էդ էլ այդպես գրեցին։ Հե? Գրեցին։ Հա։ Դե գնացինք։ Գնացինք։ Այսինքն։ Մենք հասանք։ Հիմա մնում է մնացածը։ Մնացածը Քրիստինեն իր կամերայով կնկարահանի։ Հա։ Երեխեք ջան, էս այդ սալոնն ա, որ առաջին եկել ենք ու հիմա տեսնենք ինչ ենք անում։ Էս ավտոներն ա, տեսնենք որն ենք ընտրում, ինչ ենք անում։ Իհարկե, տեսնենք ինչ ենք։ Hola։ Լավ էլ ավտոներ են, երեխեք։ Լավն են։ Pero no se enchufaba. El híbrido enchufado son que muere y el sitio Սենց երեխեք ջան, հիմա բացատրում ա որը ինչ ա, ինչ չի, որպեսզի իմանանք որն ա լավը, որը վերցնենք, որը չվերցնենք։ Հիմա ես ուզում եմ այս գույնը, ¿Lo tenéis claro? ¿Queréis ir a hacer? Mira este número. No, estos son Երեխեք ջան, ով չեմ անում ինչ ջանեկով, 5 աստղա, ռեկոմենդասիոն։ Всё. Հիմա ոնց տենում ենք, այդ հարցերով ենք։ Սերոժը թղթաբանությունն ա զբաղվում, ես էլ Ուզում եմ նայեմ, դենամ ինչ կա, ինչ չկա։ Դե տենց երեխեք ջան, տեսնենք ինչ ենք անում։ Երեխեք ջան։ Այսպես, բայց դե հետևից ավելի լավ կնկարվի։ Իրա վերևը բացվում է, իսկական իմ համար է։ Այ այսպես, էկրանով, բանով, մի խոսքով, մեջն էլ ինչ լավ տաք է։ Всё։ Всё, երեխեք ջան։ Առաջի քայլը արված է։ Հիմա տեսնենք ինչ ենք անում։ Ստացվի, կստացվի, չի ստացվի, ուրիշ տեղ կփորձենք։ Հենց որ չենք ընկճվում, չենք վհատվում, ընկնում ենք առաջ, ամենաառաջի սալոններ, հələ լիքը սալոններ էլ ունենք գնալու, հենց որ կտեսնենք ոնց կլինի, ոնց կստացվի, ամեն ինչ լավ կլինի։ Գնացինք։ Էլ ասում են նորավայնը։ Սալոնից դուրս էին գալի, ասում է շնորհավորում ենք։ Ասում եմ մերսի ախպերս, Էդ եմ խնդում, բայց էլ համբերեք դենանք ինչ ալնում։ Հազիվ խոս մենք չգիտենք հələ ինչ կլինի։ Կտան թե չեն տա, որովհետև մենք, հոպ, որովհետև մենք ուզել ենք, որ ամսեկանով փակվենք, տարեկանով, տեսնենք ինչ կլինի։ Տեսնենք ոնց կստացվի։ Լավ, ասում են, չէ, տղա ջան, մեր դուրը չես գալի։ Գնա ձեր տուն։ Գնա ձեր տուն։ Որտից որ եկել ես։ Մենք քեզի ավտո տվողը չենք։ Ես էլ արդեն գործից ուշանում եմ։ Ջուլին ինչ էր ասում։ Ուշացար։ Ասում էր ապրանք բերող ա եկել, ինչ անեմ, փողերը տամ, թե չտամ։ Ասեր, չէ, Ջուլի, մեզ ինձ փող ա պետք։ Ոյ, բաբա ջան։ Ընկեր ջան, որ փողը չտանք, ապրանքը չեն թողի ինձ որ։ Ուզենք, չուզենք, պիտի տանք, երեխեք, չստացվավ էդի։ Այդ պրիոմը չանցավ։ Չանցավ, այ։ Չէ, մենք դες բան չենք անում։ Չէ, հա, հումոր ենք անում։ Այ։ Չոնացեմ, Բա։ Տենց պատմություն էր։ Տեսնենք, Աստված առաջ, բոլոր դեպքերում մենք պիտի նոր մեքենա ունենանք, նոր ասելով խոսքի օրինակ կամ երկրորդ ձեռք, կամ թազա, թազա, նենց որ որովհետև չենք վրազի կարող։ մեջ ենք, որովհետև այս ավտոն մնաց մեկ շաբաթ ու կես, որ վերադարձնենք, ես չեմ ուզում թազայացնեմ իր ժամկետը, որովհետև գումարի կորուստ Գումար է։ ենք էլի կորցնում, երեխեք ջան։ Հիմա սենց առավոտները ժամանակը գտնենք, կգնանք, կֆռանք, կգանք Նաղդիմ, հələ ստեղ մի երկու օր պիտի սպասենք, որ ասեն, հա կամ չէ։ Պատասխանը տան, մենք կարանք ուրիշ սալոն էլ գնանք, տեսնենք ինչ ա, ինչ չի։ Այնտեղ էլ ներկայացնենք մեր դոկումենտները, մեր տվյալները, փորձեն, տեսնեն, հենց որ Nissan-ի տեղն էլ են սպասում, պիտի խաբար անեմ Հա։ անդեն։ Հետի հեռախոսով ենք խոսացել, նկարները ուղարկել են։ Տեսնենք ոնց ենք անում, ինչ Չնայած ենք էս անում։ ստե Ալկազար էլ կա, կարող են ուղարկեին Ալկազար, հենց Ալկազարում էլ տենան։ Ինչ եք ուզում Գնա, դու որ ժողովուրդ։ կանգնես, մեկը հետևինը չի կանգնելու, Ես Սերո ինչ ջան, անեմ։ իրանք են սխալ տեղով անցնում։ Տենց երեխեք ջան։ Ման գանք, գտնենք։ Որովհետև գնալու, թե չէ մենք գումարներ կկորցնենք, իսկ էդի մեզ հեշտ ձեռ չի տալի։ Էդ էլ այդպեսի պատմություն էր։ Սերոժի ապահովագրությունը ինքը ընդհանուր էր, չգիտեմ հայերեն ոնց են ասում, բայց այդ ընդհանուրի տակ կետեր կա, որ պիտի նշեինք, մենք էլ մանր տառերով, Սերոժն էլ դե չէր իմացել այդ մանր տառերի պատմությունը, Որ դե ինչ ես որ խոսում։ մեզի մեքենա տային։ Չհասկացա։ Որ կասկո ենք, չէ՞ արել։ Հա։ Որ գնացինք, ասինք, բա ավտո չեք տալի, ասեց, տակը մանր պիտի նշեիր, որ ես էս ինչ բանի դեպքում, որ ձեզի ավտո տանք։ Հա, դե բա, Հայաստանի մանր տառերն ա։ Я посаду. Գոռի, այն ա, լավ, ուղարկել ա խեստորը, հա, մալադեց, ապրի խեստորը։ Ինքն էլ ապրի։ Էս ինչ որ շատ արագ ա ստացվում, կյանքը, ուրիշ վաղ խեստորի չենք կարող բռնենք։ Երեկ ասեց, խոսանք ու գնաց։ Զատ հետ մարդին էլ ենք պարտք, մի հատ կանչենք, միտեղ հաց ուտենք։ Հա, կկանչենք։ Զրուցենք։ Դու այս հարցերը լուծի վրձնում։ Այն ազատ ժամանակներս, որ լիքը ժամանակ ունենք, ասում ենք, լավ, այսօր չէ, վաղը, մյուս օրը, սպասի, այսօր ավեշ չունեմ, մյուս օրը, մյուս շաբաթ եւ այլն, եւ այլն, բայց դե, չէ, հիմա որ արդեն սենց վիճակներս, հա, վայրկյանները հաշվարկած, պետք է ես վայրկյանին, ես ինչ տեղը լեմ, վայրկյանին են ինչ տեղը լեմ։ Հա, այն ինչ ա եղել։ Ոստիկանները կանգնած ստուգում են։ Գրուզավիկների ստուգում են։ Հա, տեսնեմ, որ ժամին եմ քնե, որ ժամին եմ քշե։ Էս ինչ որ շատ գրուզավիկ ա գալիս կողմի վրա, կյանքը լնդե։ Ուրեմն ճանապարհներ են փակել, կամ էլ գրուզավիկներին ասում են, «Իջեք ներքևով գնացեք», որ ստուգվեն։ Որ ստուգվեն։ Չէ, այնտեղ բան կա, բենզալցակայաններ կա երկու հատ, աջ ու ձախի վրա, բան չի անում։ Չեն աշխատում, այնտեղ գալիս են, կանգնում են, այդ գրուզավիկների շոֆերները հանգստանում են, շարունակում են ճանապարհը։ Կարող է տեղից են դուրս եկե պիրիկ։ Մի քիչ արև տեսանք, մինչև մտանք արևը կորավ էր։ Կորավ։ Չնայած կորելու վրա է, նես չէր որ։ Հա, բեսամ արև էր, բայց դե էլի յոլա էր դառնում, էլի ասում ենք արև կա, մեզ հույս էինք տալի, բայց դե վсё, էդ էլ կորավ։ Ոստիկաններն էին։ Շատ են ֆռֆռում։ Հանցագործի են ման գալի։ Բայց սալոնը լավն էր։ Մեքենայի։ Հա, այս, այդ դիմա, այս կողքը տեսա, որ սենց տեղ կար, դատարկ լինի։ Դեկորացիոն բաներ կդնենք։ Հիմա էլ պիտի գնանք ավտոյի դեկորացիա առնենք։ Հապա տեղը ինչի բան են արել, ափսոս չէր այդ տեղը, սենց դատարկ թողել է սիրուն։ Դրա համար եմ ասում, դեկորացիոն բան են Որ արել։ մարդու կտիկ նստեն կռվեն, պատը լինի, որ իրար չխփեն։ Դե կա խփելու են, ոնց էլ ուզում ալի։ Այս դուխին ավտոյի ոնց է ներվեզում են ազդը։ Տենց վերցրել ենք, տենց պտի տանք, կյանք ջան, ազդի չազդի։ Մենք կոֆե խմենք, չէր խանգարի, էլի։ Հա։ Բայց ես ժամանակ չունեմ։ Քեզ շուտ իջացնեմ ու գնամ։ Լավա չասի, քեզ իջի բրտեմ ես հետո։ Մոտավորապես։ Առանց ավտոն անջատելու կամ կանգնացնելու դու Դե որ Համլետ դանդաղացնեմ, դու Դե որ Համլետ ասել էր Զեփրին, ես կդանդաղացնեմ, դու դուռը բացի, հիմի մնա։ Ես կդանդաղացնեմ, դու դուռը կբացես ու քեզ կգցես ասես։ Ես կիջնեմ Կարինի մոտ։ Տենց որոշեցիր։ Հա, որ երեխեքի զակազները վերցնեմ ու գնամ։ Չես կարող սենց օրանջի էլ։ Հա։ Դե ռադար մադար են, դերը որ ընդել է մտցվել են իրենց։ Կարող է, այ տես մոռացել ենք։ Մի րոպե։ Քրիստինե Խաչատրյանը եղանակի տեսություն ասի, մենք Ալկազարից հետ եկանք, Բալիկ ջան։ Դու հետ արի հեռեսյա։ Հեռեսյա։ Ոյ, Աստված ջան, ինչ եմ բացում նայում ես ամեն անգամ։ Ինչ էր ուզում ասել, ամառ ա գալի։ Չէ, ամառ գար մի կգոռայի, անձրև, 85 տոկոս։ Վայ, վայ, վայ։ Վայ, վայ, վայ։ Դե։ Դե անձրև իմ համար եմ ասում, այն այնտեղ էլ գրեց, որ Ուղարկեց, որ խեստորը ուղարկել է թղթերը։ Քյորի ակտոստերը մի դենեմ, որ տենամ։ Բուտիկ ա ուղարկել։ Չէ, մարդն ասում են, որ ձեր բախտը բերել է այսօր, այսօր յուրահատուկ օր է։ Հիմա տեսնենք մեր բախտը իրոք ա բերել յուրահատուկ օրվա մեջ, թե չէ։ Եթե շեֆը շնորհավորեց, ուրեմն բարձր տոկոսով տալիս են ավտո։ Ապրես, դրա համար է շնորհավորեց մարդը, անում են այդ գործը։ Ես էլ պտիկ խրգեմ իրան, թող իմանա, որ ամեն ինչ տոշնի է։ Էդ էլ այդպես։ Всё։ Ջուրը չի ցամաքում, այնքան անձրև ա գալիս։ Տեղ երեխեք, չոր, սենց հողը ճաքճքել էր, այնքան չոր ա, բան միշտ ելնում։ Հիմա ջուրը այսպես կանգնած ա ու չի էլ իջնում։ Այնքան անձրև ա գալի։ Արև չկա, որ գոլորշի հասնի, Հա։ կամաց-կամաց ներս ա։ Ամեն օր էլ այդ անձրևները այդքան գա, կնիկ է շոֆերը։ Ամեն օր էլ այդքան գալիս ա անձրևը։ Լիքը կին կա գրուզավիկի շոֆեր ստեղ։ Հայաստան որ ապրենք, երեխեք ջան, բանի, որ գրուզավիկ դե իմ, կնիկ դենային ռուլին, вообще սենց։ Հիմա եկանք, հա, վախտ Հայաստանում իսկի կնիկ շոֆեր չկար, կյանք։ Հազարից մեկ։ Ծխող կնանիկի վրա էինք զարմանում, բայց այդտեղ աջ ու ձախ սաղ ծխում են։ Կնանիկ ավելի շատ են ծխում, քան տղամարդիկ։ Ավելի տղամարդիկ։ Ասում ա, եկել եմ կնկաս համար պապիրոս առնում։ Ես էլ այսքան ժամանակ էս ապարատից չեմ օգտվել։ Ոնց են անում այդ պապիրոսը։ Ծխախոտը։ Ասի, արի, արի ցույց տամ։ Բա որ գալիս են ինձ են ասում, կօգնես, ասում եմ, գնա, ես չգիտեմ, կաղա գիտես։ Ասում եմ, չես ծխե ընդհանրապես, ասում եմ, չէ, ոչ ծխում եմ, ոչ խմում եմ։ Կա տեղը ծիծաղացել։ Խի, այդ տղա։ Որ ծխում, որ խմում եմ, չես խմում։ Ադե հիմա եմ սկսել խմել։ Էն էլ գինի դու էլ, լավ, վայ։ Հենց ասիր մի մարդիկ իմանա շիշ եմ դատարկում արաղի։ Էդ էլ բա գնում ենք, գալիս ենք, շփվում ենք, առիթ ա, բանացել առիթ ա, հա, բա։ Ամեն սովոր եմ, որ կեսրարիս հետ էլ խմեմ։ Չէ, կեսրարս չի ծխում երեխեք։ Կեսրարս ժամանակին լավ-լավ ծխել ա, բայց արդեն հեսա մի 16 տարի ա, դե ավելի շատ, չէ՞, կյանք։ Ծխելը մի անգամից թողել ա կեսրարս, ոչ թե քիչ-քիչ, մի հատիկով, երկու հատիկով, այլ մի անգամից որոշեց ու թարգեց, всё։ Էդ ա ճիշտը։ Թե չէ, ասում են, քիչ-քիչ թարգենք, մի անգամից չենք կարա։ Բայց էս կուրտկեն իզուր հագամ, լուրջ եմ ասում, դե դաժե դուրսն էլ է ձևի ցուրտ չի, 13 աստիճան, հա։ Քամի չկա էլի, որ ցուրտ Քամի չկա, որ ցուրտ անի, կյանք։ Երկուսանց երկու րոպե ա, երեխեն արդեն դուրս եկավ, բայց ես մտնեմ վեկալն եմ, вообще կուշանամ։ Հիմա ամեն մի վայրկյանը մեր։ Մեր երեխեն տունն ա։ Հա? Մոռացել է։ Որ մեր երեխեն հեշ պետք է չի, որ դասի է, հա։ Կարնավալ ա, տոն ա։ Կարնավալ ա, այդ տղա, ինչ ես Դասմաս չեն անում, երեխուս անունի հետ խաղում։ Այդ զբաղվում են, խաղեր են խաղում։ Նոր էլ ասում են, ես տունը ավելի լավ եմ խաղ խաղում, քան թե դպրոցում։ Հա, հետո, որ ձեն չենք անում, չի նշանակում, որ պիտի առաջ եթաս։ Էն միլիցիաները ժպտում ա, նայում ա դրան։ Ապահովության տեղներ պիտի գանք, է, ընկեր։ Խի նկար։ Որ տենանք այդ Սեգուրոյի ապահովագրությանը հարցը ոնց ա լուծում։ Նոր էին տարել։ Հələ ամիսը չի լրացել, որ տարել են։ Դե վсё, փոխանցես են մի հատ։ 700 եվրո։ Փոխանցես թազա կոչեին։ Դե լավ, ժողովուրդ ջան, կհանդիպենք ընթացքում, կտեսնենք, որտեղ ոնց ես էսի անջատում եմ, հետս տանում եմ, Քրիստան իր կամերով թե կնկարվի, կնկարվի։ Հա, դու քո տար, քո նանոն տար, ես իմ կամերան։ Ստե մի տեղ Քրիստը դանդաղացնեմ, թող իրան։ Ի, ալել մի սկսի, լավ, բայ, գնա պռարի։ Ի, ասինք ինձ շպրտի, չասինք իսկականի շպրտի, բայ։ Դե, Երեխեք ջան, Սերոժն իր ասածը արեց, ինձ շպրտեց, ինքը գնաց։ Ես էլ մտամ խանութ, երեխեքի համար Կոկա-Կոլա պիտի վերցնեի։ Համ սուրճ խմեցի, համ էլ Կոկա-Կոլաները վերցրեցի ու հիմա ոտ-ոտ գնում եմ տուն։ գնամ տուն, մի քիչ գործ ունեմ անելու անեմ, այսօր որոշել եմ ծաղկակաղամբը ձվով բանով սարքեմ, հավեսով, որտեղ շատ եմ սիրում։ Սարքենք, մենք սարքեմ ուտենք, մինչև Սերոժը գա, Սերոժը ճաշ ունի։ Հենց որ Սերոժի համար չեմ մտածում։ Ինքը իր հաց ունի, պատրաստած, ոչ մի բան պետք չի սարքել։ Այդպես։ Հոլա։ Էս էլ մեր ապրանք բերողներն են մեքենայով։ Այսօր պետք է ինձ ապրանք բերեին։ Հիմա տենամ բերել են, թե չեն բերել։ Այդպես։ Տեսնենք ինչ ենք անում, ոնց ենք անում։ Երեկոյան տենամ ոնց է, մի հատ գնամ մամայիցս տուն, որտեղ ախպերս հարսս գնացել էին Մադրիդ, մի խոսքով պապայիս էս երկու օր չեմ տեսել։ Գնամ մի հատ իրանց տեսնենք, ադեսին տեսնենք ու գանք։ Որտեղ ցուրտ է, անձրև է, ժամ вообще չեմ ուզում դուրս գամ տնից։ Բայց այտենց էլ չի լինում, էլի։ Հիմա վաղը չէ, մյուս օրը մենք էլի ծնունդ ունենք, առիթ ունենք, նենց որ ուզենք չուզենք պիտի դուրս գանք տնից, երեխեք ջան։ Այդպես եղանակները էլի վատ, ոնց որ տեսաք։ Ես արդեն հասա մեր տուն։ Ձեզ հետ զրուցեցի ու հասա մեր տուն։ Էս ինչ բան ա մեր հայաթում դատարկությունը ավտոների առումով էլի, որովհետև միշտ լիքը ավտո է լինում ու ավտոյին տեղ չի լինում կանգնացնելու։ Բայց հիմա դատարկ է։ Всё։ Այդպես։ Դուռը խիտ բաց թողում, ես չեմ հասկանում։ Ոչ տարին, ոչ մի բան չունեն ու բարձրանանք վերև։